դասանիսանը իր առունից եւ ունեցա հայտարարեց, որ ինքն է դասատուր եւ նվիրեցի այդ երիտը իր վաղի շաբաթին, այսօր մի ամբողջ օր եւ ապրել արեկը, որ հավաքողը բացեց այսօր մեր օրի շաբաթին։ Շնորհակալություն։ Ուսուցիչներ մեր սիրելի ձեր կողմն է ասում, դուք մեր ջերմ եք ու բարո։
Thank you.
հավի, կտոչվի, Վալերի Հարությունյան։ Ես ավելի քան վստահ եմ, որ դա պիտի կատարվի, եւ ես ուզում եմ խոսքը տալ մեր դպրոցի շրջանավարտ Դավիթ Հակոբյանին, որը որ մենք նշանակ ելույթ ունեցավ, Դավիթ Հակոբյանը ավարտական ելույթ ունեցավ, եւ որ կարապետյան ուզում եմ ողջունել մեր պատվավոր ձերվով պատվում դուրս են եկեր, մեծ շատ հաջոմ պարում հետուկներ են ունեցեր, ջուրան բագավումյան թաղաքապետանի շատ բարդորձիտում, երեկ տաս տեմ աստախրի ստացել, դավիտները երեկ տաս ստացել, ապինեն ես ասի որպես Հաղանդավոր երեխայի և ես վստայի, որ տա Վալերի Հարությունը միշնոց են, որ բացահայտեց և զարգարսեց իմ տաղանդը հայրին հելուս ունեցալ և հաղաքապետանը որպես դաշնակահար, երեկ տաստաստակեց և ամսի 14-ին, հումիսի 14-ին մեր հաշվետո համերկին արդեն ասեցին պարմի երում ունեցալ, որպես ոգալ մենք են այդ երում ինտնվիրեցին Վալերի Հարությունը վիրի շատակին։ Ալիսանյան անհիտնե ներկայացեց, որ ներկայացեց հանրապետությունը սպիտակ ձեռնափայտ փառատոնին ելույթ ունեցավ Դիանա Գրուցկայայի հետ եկեք ողջունենք։ բարձացնենք, որ կիհանենք կերպարգիստի բաշինը և մահացալ հանկարծաման են հավ խապրվել էին, շատ էի շշկանվել, ինձ կործրել է առաջինը, որ այդպիսի հաղթում կործրեցիք, այդպիսի հրաշալի մանկավարշ, նկարիչ մանկավարշ կործրեցիք և ճիշտ ասած խաղնել, ես ոնց պիտի դպրոցի կերպարգիստի բաշինը բարձացնել առանց իրեն։ Երկու նոր աղջնակներ էին կնտունել Արտինեն և Անժելան, նոր ավարտած, ընդհանրապես մի 5-6 ամիս էին այդ ձեռքի տակ աշխատել և ճիշտ ասած շատ ուզահավում էր, բայց այսօր մեր այդ բաժինը կերպարվեստի բաժնի սաները, որտեղ սովորում են 220 աշակել, այն բարի դրության 20-ներ չկային, այսօր 220 երեխաները շատ պատվավոր միջազգային մրցույթների, այլ վերջերս դերթյան խաղերի մրցանակակիր աշխատակները նաև 2 տարի առաջ։ Իսկ այսօրվա դերթյան խաղերի շատ հնչյունակավոր բարդ մրցույթի Վիկտորիա Մանուկյանը վերջերս վերադարձել իր նկատմամբ լավագույն աշխատանքները այս բանի մեր հաշվետու համերի ժամանակը ցուցադրեցին Ֆիլհարմոնիայի մեծանիչի ջեմասրահում, միջև հիմա այնտեղ են, բայց այս եղածները դուք կարող եք տեսնել, թե ինչ աշխատանքներ են, այն ինչ-որ չեն ասում յոթամյա դպրոցներում, մենք նույնիսկ ճեպանը կար դպրոցներից ենք ներկայացնում, յուղաներ աշխատանքներ ենք անում և մեր դպրոցի շրջանավարտները կերպարվեստի բաժնի անմիջապես ուղղվում են Գեղարվեստի ակադեմիա, ինչեր այս կարանցում տղաներ ձեզնան շատ բաներ կապված, և ես այսօր համոզվեցի, որ նույնը կատարվելու են մեր դպրոցի ոգալ բաժնի հետ, ավելի մեծ հաջողությունների են հասնելու քանի Վալերի ապրես միջի օրով, ես ուզում եմ ներկայացնել Գոր Սալազարյան։
որոշեցին շարունակ իրենց առաջ շնորհքի գործը, դա ավելի քանից համոզմունք է տալիս տղաների մեծ պատասխանատվություն է, որ երբարվեստի բաժնի պես բարձրացնենք այս դրոցը։ Այսօր ես ավելի քան հստակ եմ, որ Վալերիա Պրեսիչը ոգի թևածում է, ոգի թևածում է այսօր, նա հոգևոր մարդ է։ Տեր Գրիգոր, ես ուզում եմ դուք վստահեցնեք, նա ինչ մարդ է, Տեր Գրիգորը վերջորդներին իր փոխքն էր, և ավելի քան վստահ ենք, որ այսօր նա աչք է, երկնքում է, և մեր տիրոջ բնակարաններից մեկում է, և միշտ ինքնդրություն է անել, միշտ աղոթելու է մեզ համար, մեր բաժնի համար, երեխաներ, որտում հասնենք մեծ-մեծ հաջողությունների, ուզում եմ նաև հիշել Արաքսի Արթունունն նաև, ընդամենը մեկ տարի առաջ մեզանից հեռացավ, Արաքսի Արթունունն նա մեր դպրոցը դրոց դիմաց ճանաչված Հազարը Սարյանի այրին էր, նաև մահացավ, և միշտ իրեն է ասում, Արաքսի Արթունունը հրաշքներ է կատարվում, դա Հազարը Սարյանը Լազար Բանդրոսիչ է, ոգին ոգին է, որ մեզ պաշտպանում է, նրանք մեր պահապան հրեշտակներն են, և այսօր ես ավելի քան վստահ եմ ձեր Գրիգոր, որ այդ պահապան հրեշտակներին ավելացավ մեր Վալերիա Պրեսիչ։ Каждого из нас. Учим нас петь, молиться, верить в Бога. Учим нас жить, учим нас сострадать. Но жизни колесо не повернуть назад. Нам память светлая осталась. Оборвалась судьба, его не стало. И в горле ком, и катится слеза. Когда уходят в мир иной учителя, ученики душою сиротеют.